Իս հանրակացարան, հա՞։ Այո։ Հա, հանրակացարանային պայմաններ է եղել, էլի։ Բարև ձեզ։ Մեր ծնովի պես։ Բարև ձեզ։ Ձեզ ո՞վ է։ Դուք լավն եք։ Վա, այս երեխան չի մրսում։ Չէ, ծածկած է քիմ։ Չէ, ծածկած է նա դու։ Այսքան էս պայմաններում եք մնացել։ Այո։ Քան տարի այս պայմաններում եք մնացել։ 2014-ին էստեղ եմ եկել, տեղափոխվել եմ, այստեղ։ Երեխեքը էստեղ են ծնվել։ Երեքն էին դեռ։ Աղջիկս 3 ամսական էր, որ եկավ էստեղ։ Դրանից հետո արդեն ծնվեց միջև 6-ը։ Աղջիկս 4 ամսական է հիմա։ Միլենաս։ Բայց ինչով եք ապրում։ Բարոդ եմ էստեղ աշխատում։ Կոմունալում էլ։ Դե ես էլ որ նոր եմ եկել, դասավորեցի նպասները, ինձ ուղղություն ցույց տվին։ Իմ լավ բարեկամները, իմ հարևանները, ովքեր որ կան, էլի ես էստե ծանոթ չունեմ, հարազատ չունեմ նույնիսկ մամայինքս իմ հերածս կողմից։ Մեկ Ռուսաստան են, մեկ Լեռնական են, հերո եմ էլի հարազատությունից։ Դե օգնում եմ իմ լավ հարևանը, ինչ եկել եմ իրա հետ ծանոթացեմ, այրամ անունը։ Ամեն նեղությանս մեջ ինքս։ Մի դու քանա՞ երեխան ես։ 6 մալլադեց։ Էկուսը։ Էս արդեն գնան դուրս։ Սարամյարա։ Անունները հիշում եք երեխեքի։ Կասեք։ Սարիբեկս մեծ տղես է, 3-րդ դասարան, Սամվելս առաջի դասարան, 2-րդ տղես, 3-րդ աղջիկս, աղջիկս 6 տարեկան Սարաս է, Իսահակս, Սարգիսս, Եկել Միլենա 4 ամսական։ Կարողա գալով տարվա վրա բարդ է առաջի։ Իսկ կարողա բանկը որ տունը տվելա շախին գնես էլի ունենակ։ Չէ, առողջություն չունեմ, ունենք առողջական խնդիրներ ունեմ։ Նույնն ասել են, որ երեխա ունենալուց հետո պետքա բուժումը շարունակեմ, շատ սուրտ թոկաբորբեմ տարե։ Երկրորդ անգամ բուժվեցի հղիության ստացվում, բայց առողջնեն ասել են, որ չի կարելի։ Քանի տղա, քանի աղջիկ։ 4 տղա, 2 աղջիկ։ 4-ը զինվոր է, էլի մեծացնում։ Այո, իհարկե պատահական։ Ինչ էլ 8 աղջիկ են։ Բա։ 8 սև սարա։ 5 երեխա էլ մենք ենք ելել։ Ա, այդա պտուղը ծառը ձեռու չի ունում։ Հեն պատկեր։ Ինքը Սարգիսնա մի քիչ լավ չի խոսում իմ բալիկը։ Ոչինչ, մենք էլ այդ տարիքին լավ չենք խոսում։ Մսուխ խումբում ա։ Դե հունվարի 18-ին իրաց։ Պայմանները լավ է, չէ՞ տան, համեմատած սրա հետ շատ լավ է, էլի։ Այո։ Կապը կպաշտպանեք, չէ՞ իր հետ։ Իհարկե, նույնիսկ ասում եմ, կարողա տանեմ իր մի մոտ պահեմ, չթողեմ ծմեր էստե մենակ մնա։ Շատ։ Ես իրանց չեմ գոհ։ Գագուասա։ Իրանց չեմ գոհ։ Չգիտեք ով է մեզի օգնել, այդ որ հովանավորնա մենք էլ շատ։ Ամանորի անակնկալ արեց ձեզ։ Աստված իրան շատ օրհնի, շատ քոչ շնորհակալ եմ։ Այն որ ասում է ամեն մարդու սրտի չափ տալիս է, ես բա աստծուն խնդրել եմ, որ նույնիսկ իր սրտից ավելի շատ տա, որովհետև ես զգում եմ, որ ինքը շատ լավ մարդ է ու մեզ նման մարդկանց շատ աջակցում օգնում։ Ես շատ շնորհակալություն եմ հայտնում իմ ընտանիքի կողմից։ Բարև ձեզ։ Ոչ, ոչ, դուք։ Բարև ձեզ։ Ոնց է։ Ինչ լավ բալաներին։ Գայք, ոչ։ Բալաների նվի բերել եք։ Բավո։ Դե չմրսեն են եք։ Նկարում արթնացան շշուկները անուշ Եվ լուսինը դեմքի վրայով Մեղմ սահեց ժպիտովի կնգուշ
Հիմա ուզում եք իմանայք ով է, չէ անակնկալ ձեզ արե։ Հայ բիզնես բանկը։ Եվ Իտալի Գրիգորյանց հիմնադրամ։ Հիմնադրամը, ըն։ Շատ շնորհակալ եմ իրանցից, Աստված իրանց առողջություն տա, որ մեզ իսենց։ Դե չի ասած բանով էի, մյուս AM-ով էի տեսել ձեր ինֆորմացիան, կարդացի ու չեմ ան, ձեզ զանգեցի ձեր հետ եմ ապասած եմ, հետո համար փոխանցի Ասեց ասեց նոր տարվամեջ, շատ եվրավություն պարեր չեմ հետնում, անգերսիսը տե շատ շնորակալ եմ, իմ ընտանիքին հանձոնից։ Աստուն շնորակալ եք։ Աստեղ համ էվիցում լինեց, որ մենում ար Ես մի հատ հետաքրքիր ադատ ունեմ, ուրեմն բնակարանը ես միջ նվերում եմ տան տիկնոտիրյուն, ինչի համար, որովհետև բալիկների մայրը, զավակը, զավակների մայրը պետք է լինի տան տերը, բայց դե կապ չունի դարատ ունեմ, դուք ամուսիններ եք էլի, Սերտան շնորհավորում Այսօր մեր թիմից եք գլխավերը վերին ձեր ընտանիքի։ Շնորհակալ եմ ձեզ, բավականին լավտի։ Ապրին, Դիան, դիս մրուտա, աղջկա է ճորը, սինյու է սինյու։ Տեսնում ես, չորսը զինվոր մեծ ասնում ես, չորսը զինվոր բանակ ուղարկելու ես իրենց կողմից տրամադրված, բնակարանից բարի ծառայություն ենք։ Ապրենք շնուրական։ Պատկեր։ Կարանք բոլորովը սենց նկարանք ուզնում էլի։ Շամպայն ու տորտելունենք, հա, ես պույն ուրիմ էի։ Ես կամ ձեր մեջ տեսնի։ Աչկերը հոգնած, ուլեցրեց կոգին պատրանքով, ականջիտ նոր հույսը շշնջած, որ դու արթնանաս ժպիտով, Իտալի Գրիգորյանցը մեր հիմնադիրն է բանկի, իր անունով ենք բացել մեր ֆոնդը, այս իր անունը, ՎԿ-ն Իտալի Գրիգորյանցն է։ Մոտեցիր ու բացարա, քո պատուհանը հին փոքրիկ, երևաց կարմիր արևը, տես թռչում է նա երկինք, արևի ոսկե շողերը, Սրտան շնորհավորում ենք ձեզ, Աստված նարավորում ենք, Աստված պարկան, միշտ ուրախ ծիլին ձեզ տանում, միշտ երջանյությունի, էլի բալիքներ ունենակ։ Անշուշտ, շլավ ասեց մայրիք, նկանշտ։ Ապրեք, ապրեք, Սրտան Ապագեց քո աչկերը հոգնած, ուլեցրեց քո հոգին պատրանքով, ականջիտ նոր հույսը շշնջած, որ դու արթնանաս ժպիտով, ամարաբապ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 
Համարա բապ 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 Մոտեցիր ու բացարար Քո պատուհանը հին փոքրիկ Երևաց կարմիր արևը Տես թրջում է նա երկինք Արևի ոսկե շողերը Նկարել են քո պատին Այս փոքրիկ հրաշք նկարը Այս ծառերն ու այս այգին Մ